Nadejda Sirahumbatsvats tonakan arat tseghaneri shurch havakvel eyin tsragri shaharunere. Tonakan tramadrutyunn apahuvum eyin Artsakhi zayneri pokrik yerkichnere. Sa ayn depkn er, yerp pokrikneri latsa cher khangarum michotsarmana, khani vor orva herosnere 2016 tvakanin intatskum hanrapetutyan tvov 213 entaniknerum tsmvats 4-ort yerekhanern en. Artsakhian entaniknerum 16-18 tvakanerin 4-ort yerekhayi tsndzyan kapakutyam 4000 arkan AMN dollar finansakan ajaktsyan tramadrman tsragire megn e Hayastani hanrapetutyunum, Artsakhum, inchpes nayev Russastani dashnutyunum. Samuel Karapetyani, Yevtashir Baregortsakan Himnadrami Kogmits, Irakanatsvogh Ayn Bazmativ Yev Hayrenanavel Baregortsakan Tsragrerits, Vori Hamar, Mer Khorin Erakhtagitutyunne Shnorakalutyunn Enk Haytnum, Anvani Barerar Samuel Karapetyani. Գտնվելով Արցախից հեռու, Բարերար Սամվել Կարապետյանն ապրում է Արցախի հոգսերով եւ նրա յուրաքանչյուր ձեռն արկուղված է հայրենիքի այս հատվածի բարգավաճմանն ու հզորացմանը։ Այս գումարի հաշվին չեն ծնվել այս երեխաները, բայց այս գումարը եւս նպաստել է, որ ծնվեն երեխաներ։ Եվ այս երեխաների թվում են հաստատ մեր ապագա Վիկտոր Համբարձումյանը, մեր Ռոբերտ Աբաջյանը, մեր Արտուր Ալիսանյանն ու Հենրիկ Մխիթարյանը եւ մեր մնացած լեգենդները։ Այո, այս դահլիճում հաստատ կունենանք նաև Սամվել Կարապետյան։ Մարդ, որը տարիներ հետո կշարունակի այդ գործը եւ տա Աստված այդպիսի համբավ կունենա։ Եկեք բոլորս նորից շնորհակալություն հայտնենք մեծադառով մարդու, անունով մարդու, մեծ բարերար Սամվել Կարապետյանին եւ համոզված լինենք, որ ծրագիրը իր նշանակությունը կունենա Արցախի զարգացման առումով։ Կուզենայի մի խոսք ասել, իմաստունների խոսքը, ասում է, ճակատամարտերը հաղթում են քաջ զինվորները, սակայն հակամարտությունները պատերազմը, մայրերը։ Մայրերն են հաղթելու մեր հակամարտությունները, որտեղ իրանք են մեր ազգին նոր ծնունդ տալու, օրնություն տալու մեր հողին։ Շնորհակալ եմ ձեզանից, որ օրնություն եք իջեցնում մեր հողի վրա։ Արցախում ծնելույությունը եւ բազմազավակությունը խթանող Տաշիր բարեգործական հիմնադրամի այս ծրագիրն իրապես շատ ողջունելի քայլ է, որը զարմանք, հիացմունք եւ ուրախություն է պատճառում յուրաքանչյուրին։ Միթե մարդ կարող է անգամ մեծ սիրտ ունենալ, որ ուրիշներին երջանկացնելով, ուրիշների աչքերում ուրախություն ու բերկրանք տեսնելով ինքն էլ ուրախանա։ Մարիամն ու Մարիան երկորյա քույրեր են։ Ընտանիքում մեծանում են եւս երկու աղջիկներ։ Շոշափելի գումարի միանվագ տրամադրումը ծնողների համար իրոք անսպասելի էր։ Ուզում էինք շնորհակալություն հայտնել պարոն Կարապետյանին նման անակնկալ համար եւ ցանկանանք, որ ամեն ընտանիքում ամենից քիչ էլ 4 զավակ ունենա։ Ընտանիքի հայրը համոզված է, իրենք մասնակցելու են բարերարի հետագա նախաձեռնություններին։ Անպայման 5-րդն էլ ալնելու։ Քաշաթաղի Քարեգա համայնքի բնակիչ Հասմիկ Մկրտչյանը շատ ուրախ է, որ իր դստեր ընտանիքում ծնված 4-րդ զավակը Վիկտորիան իր անվանը համահունչ իրական խաղաղություն եւ հաղթանակ կբերի Արցախին։ Իսկ գումարը անշուշտ նոր հաջողությունների հիմքը կդնի։ Նպատակը, անկեղծ ասած, անասնապահություն, որպեսզի նորից մեծացնենք մեր տնտեսությունը, ուսման տանք երեխաներին։ Վարդան Գրիգորյանի ընտանիքը մեկն է Հաթերքի այն 6 ընտանիքներից, որ ընդգրկվել է Տաշիր բարեգործական հիմնադրամի հայրենանվեր ծրագրում։ Այս ծրագիրը շատ շատերի համար մեծ գործ էր, մեծ, ես խորին շնորհակալություն կհայտնեի Սամվել Կարապետյանին, նման տղաներ հայ ազգում թող շատ լինեն, նրա ներդրումները ու նպատակային ներդրումները ժողովրդի կողմից մեզ գնահատանքի արժանի ու բոլորը ողջունում են այդ քայլին։ Մարտակերտի շրջանի Հովտաշեն գյուղի բնակիչ Մարլեն Սիմոնյանը հպարտությամբ նշում է 4-րդ որդի ունենալու փաստը, այսինքն 4 զինվոր է պարգևել հայրենիքին։ Այսօր մենք շատ գոհ շնորհակալ ենք իրանից, որ այս Տաշիր գրուպը, որ այսօր այսքան մեծ նվիրատվություն է անում մեր երեխեքին, մեր Արցախը զարգացնելու համար, մենք իրանից շատ գոհ շնորհակալ ենք։ 2016 թվականին ծնված թվով 4-րդ 213 երեխայի ծնողներին այսօր հանձնեցին 4000 ամերիկյան դոլարի կանխիկացման կտրոնները, իսկ գումարը նրանք կարող են ստանալ Արցախ բանկի ցանկացած մասնաճյուղում։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Մարտիրոսյան, օր